Արգելի գործընկերներ, ես նույնպես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ արագարձականության եւ սրտացավության համար։ Ցույց տվեք ներկայացնել դեպքի որոշ հանգամանքներ, իհարկե հաշվի առնելով ուրեմն նախաքննական գաղտնիքի հրապարակման անթույլատրելությունը եւ նաեւ արդարադատության շահը։ 2023 թվականի հունիսի 7-ին ժամը 16:00-ին ես եւ Պաշտպանյալս, որի անունը խնդրում թույլ տվեք չհրապարակել, նրա իսկ խնդրանքով նաեւ լրատվամիջոցներին կխնդրենք, ինչպես նաեւ պետական մարմիններին հետագայում, մինչև նախաքննության ավարտը գոնե անձի անձնական տվյալների հրապարակում թույլ չտալ, ելնելով գործի առանձնահատկություններից նախապես շնորհակալ։ Ես եւ Պաշտպանյալս նշված ժամին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի կենտրոն նստավայրում մասնակցել ենք մեկ այլ քրեական գործով նշանակված դատական նիստի, որի ընթացքում Պաշտպանյալիս եւ նրա ընկերոջ միջեւ իրենց, որը նույն գործով հանդիսանում է նույնպես մեղադրյալ, իրենց անձնական բնույթի հարցերի, ընկերական ինչ-որ նեղացվածության վերաբերյալ հարցերի շուրջ առաջացել է ընդհանրապես խոսակցություն, որը որ իմ գնահատմամբ չի կարող պարունակել որևէ հանցագազմի հատկանիշներ։ Դատական նիստը հետաձգվել է վկաների չներկայանալու պատճառով։ Ինչը եւս մեկ անգամ վկայում է այն մասին, որ որևէ հակաիրավական գործողություն դատական նիստի ընթացքում կամ ընդհանրապես դատանում տեղի չի ունեցել։ Դատական նիստի ավարտից հետո ես ու Պաշտպանյալս հանգիստ որևէ ինչ-որ արտառոց բան տեղի չեր ունենում, սովորական Երևանյան առօրյա քայլում ենք դատանի դիմացի մայթով, երբ մեզ են մոտիկացել 20-ից 30 եւ նույնիսկ ավելի ոստիկանության ծառայողներ։ Ինչի վրա կցանկանայի ուշադրություն հրավիրել։ Ընդ որում, այդ ոստիկանության ծառայողները եւ կենտրոնականի բաժնից, Երևան քաղաքի վարչության եւ Էրեբունու բաժնից, չգիտես թե ինչու, որտեղ դա նրանց սպասարկման վարչական շրջանը չի հանդիսանում, եւ բարեկային ծառայության մի քանի անձնակազմ։ Այն պարագայում, երբ որևէ հակաիրավական արարք չի կատարվում, իսկ բոլոր գործընկերներին, հատկապես փաստաբաններին քաջածանոթ են իրավիճակը, երբ շատ ավելի լուրջ իրավախախտման դեպքում ահազանգելիս ոստիկանների արձագանքը մեղմ ասած ուշանում է եւ այդ ծավալով տեղի չի ունենում։ Ինչևէ, ոստիկանները ցուցաբերելով ոչ արեստավարժ մոտեցում, տևական ժամանակ չեն կարողանում բացատրել իրենց մոտենալու նպատակը, թե կոնկրետ այդ մեծականակ ծառայողներից ով եւ կոնկրետ ինչ դատավարական գործողություն է պատրաստում իրականացնել։ Ի վերջո ով է որոշում կայացնողը եւ ում հետ պետքա շփվենք։ Եվ այդ ընդհանուր իրարանցման մեջ հնարավոր չէ որևէ ուրեմն դատավարական գործողություն պատկերացնել կամ որևէ իրավական գործընթաց սկսել։ Այնուամենայնիվ հնարավորության սահմաններում ձեռնարկել են բոլոր միջոցները Պաշտպանյալիս իրավունքների պաշտպանությունը իրականացնելու նպատակով, եւ ի վերջո հաջողվել է հասկանալ, որ ոստիկանության ծառայողները ցանկանում են վերջինիս հրավիրել ոստիկանության բաժին։ Հարգելիներս, այնպիսի գործընթաց, որը որ մեր ոստիկանության պրակտիկայում եւ բառապաշարում տարածված երևույթ է, բայց վստահեցնում ձեզ, այդպիսի իրավական մեխանիզմ գոյություն չունի, քաղաքացուն չեն կարող հրավիրել ոստիկանություն, այլ նրա կամքին հակառակ։ Ես ուրեմն պահանջել եմ ներկայացնել իրենց կողմից կատարվող գործողությունների հաստական հիմքերը, իրավական հիմքերը եւ ներկայանալ, թե կոնկրետ որ ծառայողի հետ են գործ ունենալու, ով է իրականացնելու գործողությունը։ Այդպես էլ այդ ամենը չի հաջողվել, եւ վերջո Պաշտպանյալը ցանկություն է հայտնել պատրաստական ձևով, որ ինքը պատրաստ է ներկայանալ ոստիկանության ստորաբաժանում եւ ինձ որպես փաստաբան խնդրել է նույնպես հետեւել իրեն, ուրեմն անհրաժեշտության դեպքում իրավաբանական օգնություն ցույց տալու նպատակով։ Պաշտպանյալը կամավոր առանց որևէ հարկադրանքի նստել է բարեկային ծառայողների ծառայողական մեքենան։ Ընդ որում հատկանշական է, որ գործողությունը կատարվել է հենց բարեկային ծառայողների կողմից, որոնց վրա ամրակցված են տեսախցիկներ, եւ այդ ամեն ինչը բնականաբար պետք է ֆիքսված լինի։ 5 րոպե անց ներկայացել են ոստիկանության կենտրոնականի բաժին, բնականաբար նշել այցիս նպատակը, ներկայացրել վկայականը եւ այլն։ Տևական ժամանակ 5-ից 10 րոպե ամեն կերպ արհեստական ինչ-որ խոչընդոտներ են փորձել հարուցել Պաշտպանյալիս մոտ բարձրանալու համար։ Ի վերջո բացատրական աշխատանքներից, պարզաբանումներից, հա համար պայքարից հետո ինձ հաջողվեց բարձրանալ նշված բաժնի 4-րդ հարկ, մոտենալով կոնկրետ աշխատասենյակին,
ներսից լսեցի պաշտպանյալից գոռոցները, բղավոցները եւ իրեն չհարվածելու պահանջները։ Ոստիկանության երկու ծառայողներ նախ փորձեցին ինձ խոչընդոտել բացելու ուրեմն աշխատասենյակի դուռը, սակայն ես ուրեմն հաղթարելով այդ նրանց հարուցած արգելքները բացեցի աշխատասենյակի դուռը եւ հայտնաբերեցի պաշտպանյալիս գետին ընկած ուրեմն ձեռնաշղթաները հետևից ամրացված բերանի վրա գետին ընկած եւ ոստիկանության 5-ից 6 ծառայողներ միաժամանակ հարվածներ են հասցնում նրա գլխի մարմնի տարբեր հատվածներին, որևէ խտրականություն չդնելով իրենց գործողությունների մեջ, ընդ որում ինչի 5-ից 6 հոգի, որովհետև այդ տղայի շուրջը էլ տեղ չկա, թե չէ հերթի մեջ էլի մարդիկ կային, ովքեր կարող են հերթափոխ իրականացնել, ինչքաններ որ ցավալի է ամեն ինչը։ Այդ պայն արագ ուրեմն կողնորոշվելով, իրավիճակից ելնելով, արձագանքել եմ, մոտեցել եմ պաշտպանյալիս, նրան բարձրացրել եմ գետնից, փորձել եմ արգելել, կանգնել եմ նրա դիմաց, ձեռքերս պարզած, փորձել եմ արգելել ոստիկանության ծառայողների կողմից նրա մոտենալը։ Ոստիկանության ծառայողներին որ դորել եմ պաշտպանյալիս հետ երկխոսության մեջ չմտնել, քանի որ նրանց ուրեմն մոտեցման եւ խոսակցության մակարդակը այլ կերպ, քան փողոցային ռազմորկա ներերություն օտարացին բար ուրեմն իրարելու համար, քան փողոցային ռազմորկա չեմ կարող նկարագրել։ Ինչու իմ հետ այսպես խոսացիր, ոչ մեկ չի կարող իմ հետ այսպես խոսալ, այսինքն ուսադիր գրող, համազգեստ գրող ծառայողին ոչ հարիր վարքագից, էլ չասելով ուրեմն քաղաքացում հարվածելու բազմաթիվ փորձերը, այդ ագրեսիվ վարքագիծը, որ ժամանակ առ ժամանակ ուղղորդվում է նաև ինքնուրույն։ Ինչևէ, մեր ջանքերի շնորհիվ ինձ հաջողվեց այդ իրավիճակը որոշ չափով հանդարտեցնել, կայունացնել, վերադարձնել իրավական ուրեմն դաշտ, դրան տալ դատավարական ընթացակարգ եւ ոստիկանության ծառայողներին ծառայողները ուրեմն դուրս եկան աշխատասենյակից իմ պահանջով, իմ խնդրանքով, որբիսի այդտեղ մնա միայն այն ծառայողը, որը կոնկրետ դատավարական գործողությունը իրականացնում եւ եթե ձերբակալում են իրականացնում, ապա կազմեն համապատասխան դատավարական փաստաթղթեր։ Այդ պայն, որպեսզի պատկերացնեք, թե արդեն ինչքանով է հաջողվել իրավիճակը կառավարելի դարձնել, ես նույնիսկ թույլտվություն եմ հարցրել եւ ուրեմն սիգարետ եմ ծխել։ Շատ հանկարծակի կերպով ոստիկանության նշված ծառայողը սկսել է գոռալ պաշտպանյալիս վրա եւ անմիջապես նորից դուռը բացվել է եւ այդ նույն խումբը, հա, մուտք է գործել, ներխուժել է աշխատասենյակ, ինձ մի կողմ հեռացնելով, թե արդեն ընդ էլ պաշտպանյալիս հետ ինչ ա կատարվել, ես կարող եմ դատել միայն ձայներից, երևի կիսված կլինի արդեն այս վարույթով իր պաշտպանների հետ, նրանք ավելի մանրամասն կներկայացնեն։ Ուրեմն նշված ընթացքը, որ այդ ամեն ինչը տեղի ունեցել որոշակի դադարից հետո, իմ մոտ համոզմունք է ձևավորվում, որ ստեղծված իրավիճակը ոչ թե ոստիկանության ստորին օղակների, ինչ-որ ինքնիրավչական գործողությունների արդյունք է, կամ իրավիճակից ելնելով ինչ-որ հանգամանքների պատահական զուգորդմամբ առաջացած իրավիճակ է, այլ կոնկրետ համաձայնեցված համապատասխան վերադասների հետ։ Իմ կարծիքով այդ ժամանակահատվածում նրանք ներկայացրել են իրավիճակը այն անձանց, ովքեր իրենց, այսպես ասած, շրջանակներում իրավասու են նման հրահանգներ տալու, որ փաստաբանը արձանագրել է խոշտանգման դեր և այդ ամեն ինչին հակադարձելու նպատակով որոշել են փաստաբանը ևս մեկուսացնել։ Ինձ աշխատասենյակից դուրս բերել են ավելի ագրեսիվ, պահանջները ներկայացրել ոստիկանության շենքը թողնել։ Բնականաբար ես առարկել եմ, ամեն կերպ փորձել եմ վերադառնալ պաշտպանյալիս մոտ, ինձ հանկարծակի իմ նկատմամբ կիրառվել է, այստեղ ճիշտ կլինի կիրառել ոչ թե անհամաչափ ֆիզիկական ուժ, այլ ընդհանրապես անհարկի ֆիզիկական ուժ, այսինքն ես որևէ դիմադրություն չեմ ցույց տվել իմ նկատմամբ որևէ դատավարական գործողություն իրականացնելու համար, ընդհանրապես որևէ հիմք չի եղել, իմ կողմից որևէ հակաիրավական գործողություն չի կատարել, որի հիմնավոր կասկածով իմ նկատմամբ հնարավոր է ձերբակալում իրականացնել։ Ինչևէ, բոլոր գործընկերները թողեք ավարտենք, վերջացնենք, նոր հնարավորություն ձեզ թույլ կտան, որպեսզի հարցրեք։
Խնդրում չի միջամտել ես բան։ Ճիշտ ամեն հարգելի գործընկերը չկարողացա զսպել իրեն, միանգամից իր հարցին պատասխանեմ, ինչից հետո հետեւյալը շատ հանկարծակի, առանց որևէ իրավական հիմքի եւ անհրաժեշտության իմ գնահատմամբ հետագայում իհարկե իրավասում արմինները հնարավորություն կունենան իրենց պատճառաբանությունները ներկայացնելու մասնագիտական քննարկման թեմա կդառնա։ Ես պնդում եմ, որ առանց որևէ անհրաժեշտության, առանց որևէ փաստական հիմքի, առանց որևէ իրավական հիմքի իմ նկատմամբ իրականացվել է անհարկի ֆիզիկական ուժի գործադրում, ձերբակալվել եմ, կիրառվել է ձեռնաշղթա եւ հատուկ միջոցներ։ Այս ամենը ամենայն մանրամասնությամբ ներկայացված է վարորդ իրականացնող մարմնին եւ հետամուտ ենք լինելու սրա շուրջ ուրեմն պատշաճ իրավական գնահատականի արժանանալու։ Ուրեմն ինձ մեկուսացնելուց հետո իմ ձերբակալման գործընթացի հետ կապված թույլ են տվել բոլոր հնարավոր խախտումները։ Ես հիմա դրանք կթվարկեմ եւ իմ գործընկերներին, փաստաբաններին կառաջարկեմ նշել կա եւս մեկ այլ խախտում, որը որ հնարավոր է տեսականորեն թույլ տալ եւ թույլ չի տրվել։ Ինչու են դրանք կայացել։ Առաջին, ինչպես արդեն նշեցի, իմ կողմից չի կատարվել որևէ հակաիրավական, հակաօրինական արարք, որը որ կարող է հիմնավոր կասկած տալ հանցան կատարելու անմիջականորեն ծագած կասկածանքի հիման վրա ինձ ձերբակալելու։ Սա ուրեմն հիմնավոր կասկածի բացակայությունը։ Նպատակի հետ կապված ձերբակալման, հա, ուրեմն ինչ փախուստի դիմելու մասին կարող ենք խոսքնել, երբ որ իմ բոլոր գործողությունները ուղղված են եղել ոստիկանություն վերադառնալուն, այդ աշխատասենյակ վերադառնալուն, պաշտպանյալիս մոտ վերադառնալուն, այսինքն իմ գործողությունների ընդհանուր բնույթը եւ փախուստի դիմելը դրանք հակոտնյա երևույթներ են, այսինքն բացակայել է նաեւ ձերբակալման նպատակը։ Ձերբակալման արձանագրությունը կազմվել է ինձ փաստացի արգելանքի վերցնելուց 50 րոպե անց։ Այն պարագայում, երբ որ հետաքննության մարմնում առկա եղել բազմաթիվ աշխատակիցներ եւ որևէ օբյեկտիվ պատճառ չի եղել ձերբակալման արձանագրությունը այդքան ուրեմն մեծ ժամանակային խզումով կազմելու համար։ Սա 3։ Չորրորդը, ինձ չի հանձնվել ձերբակալման արձանագրության պատճենը, թվում է թե չէ ամենահեշտ իրականացնելի ուրեմն պահանջնա, ընդհանրապես պետք է մի հատ պատճենը հանվի եւ փոխանցվի համապատասխան ստորագրություն, դա նույնպես չի կատարվել։ Չորրորդը, փաստաբանության մասին օրենքով նախատեսված է հստակ իմպերատիվ եւ որևէ բացառություն չնախատեսող պահանջ, այն է փաստաբանի նկատմամբ ուրեմն փաստաբանին ձերբակալելու արգելանքի վերցնելու, հա, եւ նրա նկատմամբ քրեական հետապնդում առնելու յուրաքանչյուր դեպքում անհապաղ, հա, մեկ ժամվա ընթացքում պետքա բոլոր հասանելի եղանակներով տեղյակ պահի, ուրեմն պահի փաստաբանների պալատի նախագահ, ինչը եւս տեղի չի ունեցել։ 6-րդ, իմ նկատմամբ կիրառված ֆիզիկական ուժը, ձեռնաշղթաները եւ հատուկ միջոցները կիրառվել են ոստիկանության մասին օրենքով դրա կիրառման իրավաչափության պայմանների կոպտագույն խախտում։ Որը ասեմ, 7-րդ, ուրեմն 6 ժամ ես մնացել եմ ոստիկանության շենքում առանց անհրաժեշտության, երբ որ ձերբակալումը արդեն իրականացվել, ավարտվել է, եւ ես պետք է ներկայացեմ քննիչի մոտ արդեն, հա։ Ես ներկայացել եմ քննիչի մոտ վերջին րոպեին, այսինքն 6 ժամը, առավելագույն 6 ժամը լրանալու վերջին րոպեին, չնայած ինձ բոլոր պահանջների վերադառնալ պահպանել ուրեմն օրենքով նախատեսված պահանջները, ինձ կամ տեղափոխել քննիչի աշխատասենյակ, կամ տեղափոխել ձերբակալվածներին պահելու վայր։ Ուրեմն քրեական դատավարության 8-րդ, քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված են ձերբակալվածի նվազագույն իրավունքների երաշխիքներ, որոնք որ մասնագիտական շրջանակներում անվանում են նաև իրավունքների եռանկյուն։ Այն է, ոստիկանության ստորաբաժանում կամ վարորդ իրականացնող մարմնի մոտ տեղափոխվելուց անմիջապես հետո, բայց ոչ ավել քան 3 ժամվա ընթացքում պետք է ապահովի հետևյալ 3 երաշխիքները. փաստաբան ունենալու, նրա հետ տեսակցելու եւ հաղորդակցվելու կոնֆիդենցիալ պայմաններում, իր պահանջով ենթարկելու բժշկական զննման եւ ապահովելու, որպեսզի ձերբակալման պատճառների եւ գտնվելու վայրի մասին տեղյակ պահվեն ձերբակալվածի ընտրած անձինք։ Այս 3 պահանջներից որևէ մեկը չի կատարվել։ Այլ խախտումներ դերևս ցույց չեն տրվել զուտային պատճառով, որովհետև այլ բան չկա խախտել։ Տեսականորեն հնարավոր չի խախտել որևէ այլ պահանջ։ Այնուհետև
Քնիչի կողմից առավելագույն 6 ժամը լրանալուց հետո որոշում է կայացվել ինձ ազատ արձակելու վերաբերյալ անհրաժեշտությունը վերանալու օրենքով նախատեսված այդ հիմքով անհրաժեշտությունը վերանալու, որը բնականաբար մեր կողմից վիճարկվել է, որտեղ որևէ անհրաժեշտություն երբևէ ցակած չի եղել, որ միապել վերանա։ Այս դեպքում կիրառել է հիմքերը մեր գնահատմամբ, կասկածը չհաստատվելու հիմքն է եւ ձերբակալման կարգի էական խախտումների հիմքը, որին որ լիարույս են, որ մեզ կհաջողվի այդ հանգամանքի հաստատմանը հասնել։ Դեպքի հետ կապված, հանգամանքների հետ կապված թերևս այսքանը, պաշտպանյալիս, որը որ այս դեպքում արդեն փաստորեն հանցագիծ սադարել, մյուս մեղադրյալի, ուրեմն հետ կատարված այդ գործողությունը նրա իրավունքների խախտումների վերաբերյալ, թերևս արդեն սույն քրեական վարույթով նրա պաշտպանները կներկայացնեն, շնորհակալ եմ, շատ լիցքներ։